ինչ դեր ունի հայկական համայնքը այս միջոցառման տոնավաճառի կազմակերպման հարցում։ Հենց տոնավաճառի 15 տաղավարները եւ այն մարդիկ, ովքեր որ ելույթով են հանդես գալու, արդեն իսկ մեր համայնքից են եւ ունեն ինչպես ուղեղ ներգրավվածություն, այնպես էլ անուղղակի, հնարավոր բոլոր միջոցներով, սոցիալական հարթակներով, հնարավոր բոլոր կազմակերպությունների միջոցով մենք տեղեկացրել ենք մեր հայ համայնքին, ինչպես նաև մեր միջազգային գործընկերներին, Եվրոպական միության բոլոր կառույցների գործընկերներին, որ տեղի է ունենալու նման միջոցառում։ Բոլորը մեծ ուրախությամբ ընդունել են առաջարկը եւ հրավերը, եւ նույնիսկ շատերը նախաձեռնությամբ են հանդես եկել, որ իրենք եւս մասնակցեն, բայց գիտեք, որ Ժորժ Բրուկմանի հրապարակը այդքան էլ մեծ չէ, եւ մենք արդեն իսկ նախաձեռնել ենք մյուս տարի կազմակերպել ավելի մեծ տոնավաճառ, ավելի մեծ ներգրավվածությամբ, ինչը կարծում եմ, որ կկարողանանք կազմակերպել վստահաբար։ Այսինքն հաջորդ տարվա միջոցառման համար արդեն ուրիշ տեղ կընտրվի,